Սաքոյի առանձնասենյակում տիրող ծանր ու խեղդող լռությունը վկայում է մոտեցող նոր, ավելի կործանարար փոթորկի մասին։ Սենյակի մի անկյունից մյուսը քայլելով ու տանջվելով իր ընտանիքին սպառնացող խայտառակության մտքից, Սաքոն ի վերջո կայացնում է Նարեի ճակատագրի վերաբերյալ իր ամենադաժան ու վերջնական որոշումը։ Նրա հիվանդագին հպարտությունն ու արժանապատվությունը թույլ չեն տալիս հաշտվել այն մտքի հետ, որ դուստրը երեխա է ունենալու իր երդվյալ թշնամուց Հայկից։ Սառը դատելով նա եզրակացնում է, որ այս կեղտոտ ու փակուղային իրավիճակի միակ և անփոխարինելի փրկողակը հենց Արմոն է։ Չէ՞ որ միայն նա է այնքան շահագրգռված, որ պատրաստ է անգամ կուլ տալ իր հպարտությունն ու ընդունել թշնամու երեխային որպես իր սեփականը, նրան տալ իր ազգանունն ու հավերժ կոծկել Ադամյանների խայտառակությունը։ Այս մտքից կուրացած Սաքոն բացարձակապես արհամարհում և անուշադրության է մատնում Վռամի բոլոր խելամիտ փաստարկներն ու աղերսանքները։ Նա կանգնելով անկյունում ինքնագոհ ժպտացող Արմոյի ներկայությամբ սառնասրտորեն և հրամայական տոնով կարգադրում է որդուն. «Գնա և անմիջապես կանչիր Նարեին»։ Սաքոն շեշտում է, որ ոչ մի քննարկում կամ խորհրդակցություն չի լինելու, ինքը պարզապես կանչում է դստերը՝ նրան տեղյակ պահելու իր մոտալուտ ու անխուսափելի ամուսնության մասին, և վերջ։ Վռամը, ում սիրտը կտոր է լինում քրոջ համար, անզոր է հոր բռնապետության դեմ, ծանր կապարե քայլերով բարձրանում է վերև Նարեի ննջասենյակ։ Այնտեղ Նարեն ու մայրը Անիկը նստած զրուցում են, փորձելով գոնե մի փոքր մխիթարություն գտնել իրար մեջ։ Վռամը խուսափելով քրոջ հայացքից, չոր ու խուլ ձայնով ասում է, որ նա պետք է հենց հիմա իջնի ներքև։ Նա հայտնում է, որ Արմոն այնտեղ է և որ հայրը պահանջում է նրա ներկայությունը խիստ կարևոր խոսակցության համար։ Նարեի ներսում ամեն ինչ սառչում է, բայց նա ասես դատապարտված լինելով, հնազանդորեն ու անձայն իջնում է աստիճաններով։ Անիկը կանխազգալով մոտեցող աղետը հետևում է դստերը։ Հյուրասենյակում մթնոլորտն ուղղակի էլեկտրականացված է։ Սաքոն նայում է աստիճաններով իջնող Նարեին ոչ թե որպես հարազատ հոր, այլ որպես դահճի հայացքով։ Նրա աչքերը լցված են չարությամբ, ագրեսիայով և անթաքույց զզվանքով։ Չսպասելով, որ Նարեն նույնիսկ խոսք ասի, նա կոպտորեն կտրում է լռությունը։ «Հիմա շատ ուշադիր կլսես ինձ և ոչ մի ավելորդ հարց չես տա»։ Սաքոն առանց աչք թարթելու դեմքին է շպրտում իր անբեկանելի վճիռը։ Նարեն ու Արմոն ամուսնանում են։ Նա հատուկ շեշտում է, որ այս հարցը ենթակա չէ ոչ մի տեսակի քննարկման, բողոքարկման կամ արցունքների։ Իսկ եթե Նարեն հրաժարվի և ցանկություն չունենա հնազանդվելու, ապա տան դուռը լայն բաց է։ Նա կարող է հենց հիմա, այս նույն վայրկյանին հավաքել իր իրերն ու հեռանալ ընդմիշտ, ուր որ ցանկանում է, զրկվելով ընտանիքից և հոր աջակցությունից։ Այս դաժան ու անմարդկային ուլտիմատումից հետո Նարեն պարզապես ապշում է։ Նա քարանում է տեղում, չկարողանալով հավատալ, որ հարազատ հայրը ընդունակ է իրեն նման ընտրության առաջ կանգնեցնել, վաճառելով իր կյանքը սատանային։ Նարեն դանդաղ թեքում է հայացքը և հանդիպում Արմոյի աչքերին։ Արմոն հիացած նստած է, բայց նրա աչքերում փայլում է հաղթանակի չարագուշակ կրակը։ Նարեն սարսափով գիտակցում է, որ Արմոն փաստորեն ահա հասնելու է իր կեղտոտ նպատակին և շուտով լիարժեքորեն վայելելու է իր հաղթանակը նրա կործանված կյանքի փլատակների վրա։ Սիրելի հետևորդներ, իրավիճակը Նարեի համար դառնում է անտանելի փակուղային։ Ինչ եք կարծում, ինչ որոշում կկայացնի Նարեն այս անմարդկային ընտրության առաջ։ Կարող է արդյոք նա հանուն իր չծնված բալիկի լքել հայրական տունն ու հայտնվել դրսում, թե անելանելիությունից կհամաձայնի դառնալ Արմոյի կինը։ Եվ արդյոք Հայկը կիմանա այս դաժան պարտադրանքի մասին և օգնության կհասնի վերջին վայրկյանին։ Անպայման գրեք ձեր կարծիքներն ու վերլուծությունները մեկնաբանություններում։ Ձեր յուրաքանչյուր խոսքը մեզ համար շատ սպասված է։ Շնորհակալություն դիտելու համար։